Okay, ինձ թվում է մենք արդեն ուղիղ եթերում ենք, եթե չեմ սխալվում, Այո։ որովհետև մոռացել եմ ոնց է անում, որ արագ ստացվեր։ Ողջունում ենք բոլորին, բարև Գոհար ջան, բարի Բարև Սիրան երեկո, ջան, բարի երեկո։ ոնց ես, ինչ տրամադրություն ունես։ Դե չեմ կարող ասել լավ տրամադրություն ունեմ, իհարկե, դեռ իրա պատմություն ենք ապրում մեր հասարակությունում, մեր ազգի, բայց այսօր որոշեցինք քո առաջարկով միանանք եւ նորից վերսկսենք մեր հանդիպումները եւ ավելի շատ որպես նաեւ օգտագործենք այսօր խոսելու այս իրավիճակի ազդեցության մասին կանանց աղջիկների վրա, հատկապես Արցախցի, բայց նաև մեզ վրա, որպես Հայաստանում բնակվող կանանց, եւ երևի կարևոր է նաև չմոռանալ այդ տեսանկյունից էլ քննարկել այս պատերազմը, հետ պատերազմական իրավիճակը, ինչ ենք արել մենք եւ ինչ պլաններ ունենք, ավելի տենց որպես զրույց, հա, որոշեցինք էլի իրականացնել։ Այո։ Իսկ դու ինչպես ես։ Ես որոշել եմ, որ այսուհետ հարցին պատասխան պետք է ունենալ, որովհետև անընդհատ այդ դատարկ կարգավիճակում հնարավոր չի մնալ։ Ու գիտես, մտածում եմ, որ ի համեմատություն եմ դնում ուրիշների վիճակի, իմ վիճակը, եւ միանշանակ կարող եմ ասել, որ ի համեմատություն ես լավ եմ։ Այսպես եմ ավելի տրամադրվում, որովհետև կարծում եմ, որ կարելի է նաև մյուսներին էլ այդպես համախմբել, հա, որ մի քիչ ավելի նորից սրանցնենք ավելի այդ մեր այդ առօրյա բաներին, հա, մեր գործերին, այն հարցերին, որոնք մեզ հուզում են։ Հասկանում եմ իհարկե, որ շատ դեպքերում նաև մարդիկ ամաչում են ասել, որ իրենք լավ են։ Այո։ Շատ դեպքեր, շատ մարդիկ գիտեմ նաև, որ ուղղակի ամաչում են ասել, որ լավ են։ Ես ինքս մտածում էի, որ արդյոք մի քիչ տենց տգեղ չի հնչում, եթե ես ասեմ, եթե ինձ հարցնեն ոնց ես, ասեմ լավ եմ, բայց կարծում եմ, որ կարելի է արդեն անցնել մի քիչ արդեն մեր առօրյային, որովհետև շատ ու շատ գործեր ունենք անելու, ինչպես ցույց է տալիս մեր անընդհատ այսպես թե կարիքի գնահատումը, թե առօրյա դիտարկումները, թե մեր ծանոթների, թե հետ շփումները, թե կորուստ ապրած ու վերապրած այլ մարդկանց հետ շփումները։ Ինձ թվում է պետքա կենտրոնանանք հիմա գործերի վրա։ Ու այո, դու էլ էիր առաջարկում, որ խոսենք, զրուցենք, բայց ինչ-որ մի պահ դեռ օրինակ ես էլ չէի կարողանում խոսել, մտածում էի արդյոք ժամանակն է, արդյոք ինչպես ընդհանրապես կընկալվի այս զրուցելը, բայց կարծում եմ ժամանակն է, որ խոսենք նրանից, թե ինչ ենք արել ու ինչ ունենք անելու, ինչպիսին է մեր պլանները ու ինչպես է այս ամեն ինչը ազդել նաև մեր գործերի, հատկապես գործերի վրա։ Այո։ Ես համաձայն եմ, որ անընդհատ այդ վատ լինելը նաև ինչ որտեղ այո, որ տեսնում ես կողքինդ ավելի վատ վիճակում է, նաև ես դրանից էլ եմ ամանչում, ես ասեմ, որ վատ եմ, որովհետև այս օրերին մենք այնպիսի իրավիճակում հայտնված մարդկանց հանդիպեցինք, կանանց, մեր գործընկերուհիներին Շուշի կենտրոնից, հա, որ ամեն ինչ կորցրել են եւ այդ պարագայում երբ որ մենք ենք հուսալքվում, հուսահատվում, իհարկե շատ ավելի տեսակ դրանից էլ եմ ճիշտն ասած, ես ամանչում, որ ասեմ վատ եմ, բայց ընդհանրապես իհարկե դժվար է լավ լինել եւ դժվար է ինչ որ հիմա շատ այդպես կոնստրուկտիվ ու ոնց որ մենք առաջ ես ինձ եմ հիշում, նույնիսկ այս COVID-ի ժամանակ ավելի տենց մի տեսակ կազմակերպված էի, ավելի չգիտեմ, ավելի լավ էր ստացվում հաղթահարել, հիմա չի ստացվում այդքան լավ, դրա համար նաև ուզեցինք, որ զրուցենք եւ միասին միգուցե քննարկենք, միգուցե կիսվենք այն գաղափարներով, որ մենք ունենք այս վիճակից դուրս գալու համար, իհարկե ավելի խոսքը գնում է
սոցիալ հոգեբանական ինչ որ աշխատանքների, հա, ավելի տենց քիչ իրար նկատմամբ դրական այդ վերաբերմունքի վերականգնման, որտեղ այդ ագրեսիան, այդ թշնամանքը ամեն տեղից ճիշտն ասած դա էլ շատ չի օգնում, որ լավ զգաս քեզ։ Այո։ Բայց հատկապես այն, որ մենք այս օրերին լրիվ ինչ որ առումով վերանայեցինք մեր ռազմավարությունը հիմնադրամի, երբ որ մենք սեպտեմբերի սկզբին մեր ռազմավարությունն ենք պլանավորում 21 թվականին, սկսած լրիվ այլ մի փաստաթուղթեր եւ այլ որակի քննարկումներ էին, հիմա մենք փոխեցինք գրեթե ամեն ինչ եւ կենտրոնանալու ենք իհարկե ավելի սահմանամերձ շրջանների, ոչ միայն, բայց նաև այդ շրջաններում հատկապես կանանց աջակցության եւ կանանց խմբերի, կազմակերպությունների աջակցության եւ այն մարզերում, որտեղ հատկապես առավելապես հիմա տեղայնացված են մեր արցախցիները եւ հիմնական կանայք եւ երեխաներն են դեռ, բայց ոչ միայն իհարկե արդեն համար այլ նաև կարիքներ ենք տեսնում, որոնք ունեն կանայք եւ ամեն ինչ փորձում ենք նաև հարմարեցնել այդ կարիքներին։ Երևի դու ավելի շատ կարող ես ասել ինչ արեցինք այս ընթացքում, որտեղ դու ես բոլորի հետ անմիջական կապի մեջ եւ քանի կազմակերպություն նախաձեռնություն աջակցություն մեր կողմից ստացավ էլի միշտ քիչ է այդ աջակցությունը, միշտ դա մենք նշում ենք, բայց դա ինչ որ հնարավոր է անել, նաև այն գումարները, որ մենք այդ fundraising-ի արդյունքում հավաքվեցին, այդ օգտագործեցինք, ինչպես նաև մեր այլ գործընկերներ Global Fund for Women, օրինակ Prosper-ան, կանանց հիմնադրամների ցանցը բավականին մեզ աջակցեցին եւ աջակցում են, որպեսզի շարունակենք նաեւ մյուս տարի այդ աշխատանքները անել։ Ես այս պահին արժութ այս պահի դրությամբ ես կարող եմ ասել, որ մենք 7 կազմակերպություններ տարբեր մարզերում աջակցեցինք, կարողացանք աջակցել, ինչպես դու ես նշում, այո, իհարկե ինչ որ փոքր, հա, իհարկե աջակցություն է, բայց ամենայն դեպս արձագանքը այնպիսին էր, որ դա էլ է անհրաժեշտ ու ինչ որ ձևով հնարավոր է ինչ որ կարիքների բավարարում իրականացնել, հատկապես կանանց ու երեխաների, որովհետև մենք իմացանք, որ տեղահանվածների մեծ մասը իհարկե հենց կանայք ու տղամարդիկ էին, կանայք եւ երեխաներն էին եւ տարեցները, հատկապես երբ որ դեռևս պատերազմական իրադրություններ եւ պատերազմը դեռ ընթանում էր, հատկապես այդ շրջանում Իհարկե հետո կտեսնենք, թե ովքեր են մնում Հայաստանում, ովքեր են վերադառնում ավելի Արցախի այժմյան, հա, տարածք եւ շատ հետաքրքիր էր, բայց մենք մի բան պարզեցինք այս ընթացքում, որ ոնց որ պետական աջակցության շրջանակներում, թե պետական աջակցության շրջանակներում, թե այդ կամավորական հավաքագրվող աջակցության շրջանակներում ամեն տեսակի բոլոր հնարավոր կարիքների նկատմամբ արձագանք իրականացվում էր, բացի մի կետից, որը շատ հետաքրքիր է, որը հենց զուտ գենդերային ասպեկտ ունի իր մեջ, դա այդ հիգիենիկ պարագաների, սանիտարահիգիենիկ պարագաների նկատմամբ շատ քիչ բաններ են, այդ ուշադրությունը կենտրոնացրել են եւ ընդհանրապես մի քանի կետեր, շատ քիչ կետերում էին, որ խոսք վերաբերում օրինակ բաներին, հա, միջադիրների, տամպոնների, ինչ որ հատուկ նյութերի, չգիտեմ, հատուկ կանանց համար դեղորայքի կամ օրինակ ինչ որ այլ տիպի, հա, հիգիենայի պարագաների, ինչ որ անձեռոցիկների կամ եւ այլն այս տիպի բաներին էր ուղղված, հա, աջակցությունը։ Մենք հասկացանք, որ շատ տեղերում, շատ նաև մեր գործընկերուհիներն են դրա մասին ասել, որ շատ դեպքերում եղել է անհրաժեշտությունը, բայց չի եղել։ Շատ դեպքերում նաև իմացանք, որ նաև կա այդ կարիքը, որ բոլորովին նոր անդրավարտիք է անհրաժեշտ, բայց չի եղել, դրան էլ ուշադրություն չէր դարձվում հագուստի հավաքագրման կետերում։ Հա, եւ բայց ընթացքում ոնց որ հնարավոր է եղել բարձր օրինակ թե երեխաների թե կանանց համար հնարավոր է եղել նորից հավաքագրել սրանք տենց նյուանսներ են որ մեզ թվում է թե որ պետքա ոնց որ պետքա որ չլինեին
բայց իրականում կան, որովհետև հարցեր կան, որոնք ոնց որ դուրս են մնում, էլի այդ հատկապես երբ որ բոլոր մարդիկ ուզում են բոլորին օգնել, այդ ընթացքում այդ ճգնաժամային իրավիճակում շատ դժվար է կողմնորոշվել, հա, թե ինչա պետք, ինչ պետք չի, դրա համար շատ նաև տարերային ինչ որ օգնություններ էին տեղի ունենում։ Շատ դեպքերում իմացանք, որ օրինակ մի ընտանիքը, օրինակ, այսպես ասած շահում էր նրանով, որ ոնց որ մի քանի տեղից իրենք կարողանում էին օգնություն ստանալ, բայց կային ընտանիքներ, որ ընդհանրապես օգնություն չէին ստանում, որովհետև իրենց մասին տեղեկություն չէր տրամադրվում կառույցներին, տարբեր կազմակերպություններին, այստեղ նաև այդ կետերն էին, հա, որ դժվար էր օրինակ էլի մեր գործընկերուհիներն էին ասում, որ եւ շարունակում են դրա մասին բարձրաձայնել, որ շատ դեպքերում չունեն այդ access-ը, չունեն հասանելիություն կոնկրետ կոնտակտներ նաև մարդկանց, ովքեր որ տեղափոխվել են Հայաստան, իհարկե դա հասկանալի է, որտեվ պետական հայտ գաղտնի տվյալների պահպանումն է, իհարկե դա մարդու իրավունքի տեսանկյունից լիովին հասկանալի երևույթ է, բայց մյուս կողմից էլ փաստորեն տուժում էին շատ մարդիկ դրանից, որովհետև չկար իրենց մասին տվյալներ, որպեսզի հատկապես մարզային բնակավայրերում հնարավոր լիներ օգնություն տալ։ Եվ օրինակ մեր գործընկերուհիներից շատերը տարբեր մարզերում, ես հիշում եմ Գեղարքունիքի մարզում օրինակ ասեցին, որ այս խնդիրը եղել էր, որ իրենք ոնց որ իրենք էին հայտարարություն տալիս եւ ոնց որ գտնում են ընտանիքներին, ովքեր որ աջակցության կարիք ունեն։ Նման sense խոչընդոտներ, մանր խնդիրներ, որ իրական լոգիստիկ, հա, խնդիրներ էին, բայց հնարավոր է իրականում ավելի լավ արձագանք տալ սրանց։ Եվ մի շարք կարիքներ, որ շարունակաբար մենք բախվում ենք ու բախվելու ենք դրա համար նաև ուզում ենք նաև մենք էլ հասկանալ, թե ինչ գործունեություն ենք ծավալելու այսուհետ։ Այո, շատ կարևոր է, նաև ես մտածում եմ հենց այն կազմակերպությունների, այն խմբերին, որոնց մենք այս տարիների ընթացքում աջակցել ենք, նաև իրենց կայունության մասին, որովհետև դա էլ հա կարևոր հարց է, այո, իրենք հիմա զբաղված են ինչպես որ մենք աջակցելով ավելի վատ վիճակում հայտնվածներին, բայց ի վերջո եթե այդ կազմակերպություններն էլ չկարողանան իրենց պատշաճ գործունեությունը իրականացնել, ինչ է լինելու, այսինքն այդքան տարիների աշխատանքը այդ կազմակերպությունների ինստիտուցիոնալ, հա, ինչ-որ կարողությունների զարգացում, տարածք, շատ բաներ, ես նաև այդ տեսանկյունից եմ նայում, մեր որպես հիմնադրամ, որի նպատակն է առաքելությունն ուժեղացնել, աջակցել կանանց խմբեր, կազմակերպված թե ֆորմալ, թե ոչ ֆորմալ, այս իրավիճակում նաև այս աջակցման ծրագրերը այդ կազմակերպություններին էլ են օգնելու ինչ որտեղ, հա, այս ճգնաժամային իրավիճակում գոյատևել եւ շարունակել աշխատանքը, այլապես իրենք էլ են գնալով փակվելու, կորելու, չեն կարողանալու իրենց այսինքն բոլորս հիմա զբաղված ենք, փոխում ենք մեր գործունեությունը, հումանիտար աշխատանքներ ենք իրականացնում, իհարկե, բայց դրա մեջ կարծում եմ կարևոր է, որ մենք պահենք մեր այդ ուղղությունը, որոնցով այդքան աշխատել ենք այդքան տարիներ եւ շատ կարևոր է, որ բարձրաձայնենք թե վերարտադրողական առողջության եւ իրավունքի խնդիրները, թե բազմաթիվ այլ խնդիրներ, որոնք կանեք այս ընթացքում ունեցել են եւ ունենալու են այլ ավելի շատ, որտեվ նաեւ հիմա այլ իրավիճակում են շատերը էլի հայտնվել, օրինակ այդ մոբիլիզացված ինչ-որ վիճակում թեկուզ այդ ապաստարաններում մի այլ իրավիճակ է, բայց հիմա արդեն ավելի է այդ խորանալու թե հոգեբանական լարվածություն է, պոստ-տրավմատիկ, հա, պոստ-սթրեսային այդ իրավիճակները, թե ընդհանրապես առողջության, ֆիզիկական, այդ թվում նաև վերարտադրողական, իսկ հիմա ավելի նաև դրա վերաբերյալ պետք է խոսենք եւ տեսնենք ինչով կարող ենք նաև այս տեսանկյունից աջակցել, որտեվ շատ ոնց որ խոսում ենք հիմա հոգեկան, հոգեբանական իրավիճակի մասին, կարգավիճակի, որում բոլորս հայտնվել ենք, բայց դա խորացնում է նաև մեր ֆիզիկական ինչ որ ոչ, հա, այդպես շատ լավ վիճակում գտնվողներից եւ այդ թվում նաև
ազդելու է եւ արդեն տեսնում ենք, որ ազդում է կանանց վերարտադրողական առողջության եւ այլ ընդհանրապես առողջության վրա։ Այսինքն մենք հիմա այն գործերը, որ առաջ փորձում ենք առաջ տանել, առաջ մղել, մի տեսակ ոնց որ թե հիմա ստանալու են այլ ուղղություն, այլ որակ, բայց կուզենայի, որ իսկապես այն մեր գործընկերուհիները հիանալի, որ բոլոր մարզերում ունենք, որ շարունակեն աշխատել։ Մեր նպատակը այսօր նաև դա է, այո, աջակցել արցախցիներին, աջակցել ավելի ծանր իրավիճակում հայտնված մարդկանց, բայց նաև չմոռանալով, որ մենք ունենք շատ ուժեղ կազմակերպություններ կանանց, որոնց ուսերին է այսօր ընկած նաև ինչ-որ առումով, հա, այդ գործը, եւ մենք մտածում ենք նաև իրենց բարեկեցության, էմոցիոնալ առումով, նաև իսկապես որ կարողանան այդ մարդիկ էլ աշխատել, այդ առաջնագծում այսպես կոչված աշխատողները, որտեղ ստացվեց, որ միանգամից ինչպես որ բուժ աշխատողները, ինչպես որ շատ այլ մասնագետներ, հենց կանանց կազմակերպությունների աշխատակիցները այդ COVID-ի առաջնագծից միանգամից տեղափոխվեցին պատերազմի առաջնագիծ եւ դա էլ է անդադար այդ ստրեսն է, անդադար լարված իրավիճակում ապրելն է այս մի տարվա ընթացքում, ինչը էլ չենք ասում, որ միջև այդ հիմա էլ շարունակում են ինչ որ հարցակումներ, ինչ որ էլի անհեթեթ այդ հա գրառումներ եւ բաները, դա էլ մի կողմից, հա, հաշվի առնելով այդ կոնտեքստը, այսօր իսկապես աջակցության կարիք ունեն նաև հենց այդ առաջնագծում աշխատող կանանց կազմակերպությունները։ Եվ ընդհանրապես իմ դիտարկմամբ նաև իմանալով շատ նաև կանանց կազմակերպությունների եւ ընդհանրապես ֆեմինիստական ինիցիատիվները Հայաստանում այս օրերի ընթացքում ուղղակի ապշեցուցիչ այդ դիմադրողականությունն էին ցաբերում եւ թե ինչպես մոբիլիզացվեցին, ինչպես դու նշեցին, ինչպես են շարունակում հայ այդ աշխատանքները անելը, դա իրականում շատ ուժեղ կամքի եւ չգիտեմ ինչպես անվան, ինչ ուժ անվանեմ, բայց դա իրականում շատ ուժեղության մասին է ընդհանրապես մարդկանց խոսում, վկայում։ Այո, շատ կարևոր է, որ նաև մենք էլ, հա, ոնց որ տենց լրիվ չկոտրվենք, չհուսահատվենք, որտեղ ինձ թվում է, որ իսկապես այ ոնց որ սկսեցինք մեր խոսքը, որ տեսնում ենք ավելի ծանր վիճակում, ավելի աջակցության կարիք ունեցող մարդիկ, դրա համար ոնց որ մենք մտածում ենք, որ ինչ կարող ենք անել ավելի այդ մեր դիմադրողականությունը բարձրացնելու առումով եւ դրա համար նաև իրականացնում ենք եւ այս ընթացքում էլ անում ենք եւ շարունակելու ենք սոցիալ հոգեբանական այսպես դասընթացներ մեր համար, հա, ինչ որ նաև անհատական, եթե կարիք ունենք հոգեբանի հետ հանդիպման, այդ հնարավորություններն ենք ստեղծում ինքներս մեզ համար, մեր գործընկերուհի կազմակերպությունների համար, որպեսզի կարողանանք, այո, մենք դիմանալ, դիմադրել եւ կարողանանք այդ աջակցությունը իսկապես ավելի արդյունավետ, ավելի ճիշտ ձևով կազմակերպել, որտեվ եթե մենք էլ տենց հուսահատված դեպրեսիվ վիճակում լինենք, չեմ կարծում օգուտ կա էլի հիմա կլինի մեզանից։ Այո, միանշանակ։ Բայց նաև ես ուզում եմ հիշել, նշել, որ մենք այս ընթացքում պատերազմի հանդիպում էինք on-line մեր տարբեր խմբերի հետ եւ հանդիպումներ ունեցանք դեռահասների խմբի հետ, մերում աջակցում ենք, իդեպ հիմա նորից էլ հայտարարել ենք նոր հայտ, կարող են դիմել եւ այնքան ես այդ օրը շատ վատ վիճակում էի, ես հիշում եմ, որ ահավոր սենց շատ ծանր ինչ որ սենց վիճակում ու իրանց հետ խոսալուց հետո այնքան հույս ինձ մեջ արթնացավ ու միշտ այդ օրինակը բերում եմ, հա, որ ասում էին իրենք, որ հակառակը, հա, մենք միջև օրինակ նրանք ովքեր մարզերից էին գյուղերից, որ մենք միջև այս պատերազմը մտածում ենք, որ անպայման գանք գոնե մինիմում Երևան, էլ չենք ասում, որ ընդհանրապես, հա, հանրապետությունից այլտեղ գնալ, սովորել ինչ-որ բաներ Հիմա ասում էին, որ ավելի ճիշտ են գտնում հետ գնալ մեր մարզերը, մեր գյուղերը եւ այնտեղ փորձել ինչ-որ բան փոխել, զարգացնել, որովհետեւ
տեսնում ենք, որ ինչքան կարևոր է ամեն մի համայնքի ուժեղ լինելը, էլի այս ընթացքում եւ ընդհանրապես տեսանք բոլորս, որ ինչքան բացթողումներ կան բոլոր մակարդակներով, այդ թվում նաեւ այո, հենց այդ ամեն ինչը Երևանում, ել չեմ ասում այդ միտքը, որ միշտ այսքան ավելի լավ է դուրսը մեր կյանքը կազմակերպել, իհարկե դժվար է հիմա Հայաստանում պատկերացնել ապագան, բայց շատ կարևոր էր, որ այդ մարդիկ նշում էին այդ աղջիկները ինչ որտեղ շատ ոգևորիչ էր, այո, եւ ընդհանրապես իրենց դիրքորոշումն էլ, հա, իրավիճակի նկատմամբ այն դեպքում, որ իրենց չկար այդ խմբում, չկար որևէ մեկը, ով չունենար ծանոթ կամ բարեկամ կամ հարազատ, ով առաջնագծում էր կամ ինչ որ տարբեր տեղ կռիվներին էր մասնակցում, իրենց այդ դիրքորոշումը, հա, այդ շատ ուժեղ էսպես երիտասարդ աղջիկների, հա, այդ դիրքորոշումը ուղղակի շատ մեծ հույս էր տալիս իրոք եւ շատ ոգևորում էր շատ դրական էսպես նաեւ տրամադրվածություն է ստեղծում նաեւ որ նաեւ մենք շարունակեցինք էլի նաեւ փորձում ենք ընտրել նոր աղջիկների նոր խումբ, ովքեր որ նույն կերպ կկարողանան ինչ որ ձևով ազդել իրենց համայնքների, իրենց շրջապատի աղջիկների, ինչպես նաև ընդհանրապես երկրի վիճակի բարելավման վրա։ Այո, եթե այդպես բոլորս մտածենք, ինձ թվում է մոտ ապագայում կարող ենք ինչ որ բան փոխել, էլի իսկապես եւ դուրս գալ այս ճգնաժամից, այս հուսահատությունից։ Նաև ընդհանրապես որ խոսում ենք, չգիտեմ, մի տեսակ ինձ թվում է մենք որ հենց տեղում չէինք այդ ամեն ինչը ավելի մի տեսակ կարող է սխալ էինք ամեն ինչ ընկալում, չգիտեմ, հիմա դժվարանն եմ ասել, բայց նույնիսկ երբ որ մենք խոսում ենք հենց ապաստարանում գտնվող մեր շուշեցիների հետ, այդ մի որոշ ժամանակ կապի մեջ էինք եւ այդ ուժը նաեւ իրենցից էր գալիս, էլի, որ այսքան մենք Երևանում նստած ինչ որ սարսափահար, հասենց ինչ որ վախեցած բաներ էինք գրում, բայց իրանցից հակառակը շատ ինչ որ լավ լինելու բան, սենց բաներ եւ իրոք թվում է թե դա լավ հիմա մարդիկ իրանք ոնց որ մի բան ասում են, մխիթարվում են, բայց պետք է դա եւ պետք է կարծում եմ շարունակել այդ ոգով, որտեվ այդ անընդհատ այդ վիճակը, չգիտեմ, ինչ որ մի փուլում դիմանալու չի լինելու, երևի ինքներս կզգանք ամեն մեկս, որ երբ էլ չենք կարողանում անընդհատ ասել, որ վատենք, բայց կողքից այդ ուժը իսկապես շատ կարևոր է եւ ես կուզենայի, որ մենք հուսով եմ, որ մինչև հիմա այդպեսին եղել ենք մեր հիմնադրամով, ավելի տենց հույս եւ ուժ ներշնչող կառույց եւ շարունակենք այդպեսին մնալ, որովհետեւ երևի հիմա հետ ժամանակը իսկապես չի, ավելի լավ է այդ հանդիպումների ընթացքում իրար ոգևորենք, ինչ որ բաներ լսենք։ Մյուս իհարկե ավելի մեծ տարիքի կանանց հետ էլ երբ որ խոսում ենք մարզերի մեր գործընկերուների էլի գրեթե տենց հա բոլորներ ինչ որ շատ տենց պատրաստական եւ հասկանալով որ այո նաեւ դժվար օրեր են սպասվում բայց համախմբվենք եւ ինչ որ միասին փորձենք այս ճգնաժամը հաղթահարել երևի միակ ես հիմա ինձ համար տենց ինչ որ հենք դա եմ տեսնում հենակետ որին կարելի է այս իրավիճակում հենվել էլի դա այդ համախմբված եւ ավելի տենց իսկապես գործունյա ինչ որ տրամադրվածությունն է այլապես եմ պատկերացնում էլի այսինքն ցավալի է որ բոլոր մեր պլանները որ ունեինք լրիվ այլ ուղղությամբ էին գնում եւ ավելի ոնց որ հենց շարժման զարգացման կանանց ավելի շատ ավելի կարևոր խնդիրներ իրականում բարձրաձայնելու էին ուղղված հիմա մենք հետ ենք գնացել եւ ինչ որ շատ պարզունակ չգիտեմ հա այդ հիգիենայի պարագաներ պամպերս այս տիպի հարցեր ենք փորձում լուծել բայց սա է իրականությունը եւ
Մենք հարմարվել, ինչ անենք։ Այո, եւ նաեւ իհարկե նաեւ մեր հետազոտական, այսպես ասած, հետաքրքրությունների շրջանակներն է ընդլայնվում իրականում եւ նաեւ հասկանում ենք արդեն, որ շարժումը ինքը փոխում է իր բովանդակությունը, փոխում է իր որոշ ֆորմատները, այսինքն փոփոխությունները արդեն իսկ երևում են եւ բնականաբար այդ փոփոխությունները նոր բաներ կբերեն, նոր ալիքներ կբերեն, խոսքը կանանց, խոսքը ֆեմինիստական շարժման մասին է, եւ այո, եւ մեր գործունեության մեջ այո, անդադ ասում ենք, որ նոր ուրիշ պլաններ ունեինք, իրականում շատ ուրիշ իրոք պլաններ ունեինք եւ նաեւ մտածում էինք, որ շուտով արդեն կորոնավիրուսի հետ կապված ինչ որ դրական փոփոխություններ կլինեն, այլ ոչ թե հակառակը ինչ տեղի ունեցավ հոկտեմբեր, այդ ամսվա ընթացքում, որը սարսափելի էր ուղղակի։ Եվ դրա հետ կապված մտածում ենք, որ շուտով նաև հնարավոր կլինի ավելի շատ ճամփորդել, մեր այլ գործընկերուհիների հանդիպել եւ ցանցերի հանդիպումներ ֆիզիկապես կազմակերպել, ինչպես նաև այդ տարատեսակ կոնֆերանսները կկազմակերպեն վերջապես։ Բացի դրանից, բացի այդ հանդիպումներից նաև մտածում էինք, որ տեղում նաև մեր գործընկերուհիների հետ մեր տարբեր հանդիպումները կկարողանանք անել, որովհետև միշտ ունենում էինք այդպես տարեկան կամ տարին մի քանի անգամ հանդիպումներ, ինչ որտեղ որ մեզ հաճելի էր, այսինքն մեր հնարավորությունները թույլ տալիս էին դա անելու եւ հիշում եմ թե ինչ դրական արձագանք կար դրանից։ Դրա համար օրինակ այս ընթացքում էլի փորձել ենք այդ վիրտուալ տարբերակով գոնե հանդիպել, էլի հանդիպում ունեցանք այս ընթացքում ու նաև հասկացանք մի քիչ կիսվեցինք իրար հետ, մի քիչ խոսեցինք ինչ խնդիրներ ունենք բոլորս, ինչպես ենք տեսնում, ընդհանրապես ապագան կամ նաև շատ ավելի ոնց որ նեգատիվ տրամադրվածությունների հետ կապված զրույցներ ունեցանք, շատ ու շատ տարբեր բաներ, բայց այս ընթացքում երևի այս մի քանի տենց բաներ կա, որ ուղղություններ կա, որ միանշանակ երևի թե կվերցնենք, դա ինքնախնամքի, այդ self-care եւ ընդհանրապես ինքնազարգացման այդ բաներն են, որ հաստատ կլինեն եւ մենք իհարկե պլանավորում էինք անել, շատ հետաքրքիր է, ինձ թվում է կարեւոր է դա նշել, որ պլանավորում էինք դեկտեմբեր ամսին անել նման մի հանդիպում եւ ոնց որ ինտենսիվ կուրսի նման, որը որ նաեւ այդ ամոքման տեխնիկաներին կծանոթացներ մեզ եւ մեր գործընկերուհիներին, բայց փաստորեն պարզեցինք, որ շատ դժվար է գտնել ժամանակ հիմա, որովհետև ոչ միայն պայմանավորված է տարվա վերջով, որ միշտ մեր գործերը տարվա վերջը ավելի շատ անում են եւ տարվա վերջը եւ տարբեր հաշվետվություններ գրելու ժամանակահատված է, այլ նաեւ հասկացանք, որ կա այդ խնդիրը, որ մարդիկ բացի իրենց ամենօրյա աշխատանքից հետո եւ աշխատանքի ընթացքում նաեւ հիմնական հումանիտար օգնության, հումանիտար աջակցության այդ բաներում են, գործողությունների մեջ են եւ ուղղակի դրանց հետո կամ դրանց առաջ ժամանակ չի լինում, ուղղակի մարդիկ ուզում են իրենց ընտանիքի հետ այդ ժամանակ անցկացնել։ Դրա համար տեղափոխել ենք եկող տարի հունվարին, հույս ունեմ, որ հնարավոր կլինի արդեն իրականացնել այդ հանդիպումները։ Նաև իհարկե կշարունակենք մեր հանդիպումները գոնե դեռևս Zoom-ով, որ մեր գործընկերուհիների հետ անդադ կապի մեջ լինենք, որովհետև ինձ թվում է դա ասենք ոնց որ փոխ լրացնող ինչ-որ բան է, որտեղ փոխադարձ աջակցության նման մի բան է, որ եւ մեզ անհրաժեշտ եւ նաեւ իրենց, ինչպես նշում են իրենք, եւ բնականաբար նոր հայտարարություններ են լինելու, նոր դրամաշնորհների հնարավորություններ են լինելու, նոր, չգիտեմ, տրեյնինգներ կլինեն, որոնց մասին արդեն շուտով արդեն ավելի հստակ մենք կկարողանանք խոսել։ Այո, եւ իհարկե նաեւ այդ հետազոտությունների մասին, որ նշեցիք, մենք բնականաբար դրանք էլ շարունակելու ենք, իսկապես հիմա շատ ավելի մեծ դաշտ է բացվում հետազոտական աշխատանքի, արդեն մենք ունենք 3 գնում են զուգահեռ, վերջացվել են, վերջանալու վրա են այդ բուժաշխատողների շրջանում, ուսուցիչների, ուսուցչուհիների
երեխաներ, անչափահաս երեխաներ ունեցող մայրերի, սա ավելի COVID-ի շրջանում էր, COVID-ի վերաբերալ էր, բայց կարծում եմ հիմա էլ ավելի ենք ընդլայնելու այդ ուղղությունը եւ տարբեր տեսնելու ենք, թե տարբեր խմբերի վրա, կանանց խմբերի եւ աղջիկների այս պատերազմը եւ այդ պատերազմական իրավիճակը ինչպիսի ազդեցություն է թողնում եւ թողնելու շատ տարբեր առումներով, էլի սկսած հոգեբանական իրավիճակից մինչև տնտեսական, որովհետև նաև շատերի վրա տնտեսապես շատ վատ անդրադարձ է ունեցել արդեն եւ ունենալու է, օրինակ մահացել է կամ վիրավորվել է միակ, այսպես ասած, կերակրողը ընտանիքի, հա, եւ ել չենք ասում, որ շատ կանայք նաև իրենք են կորցրել իրենց նենց եկամուտը, աշխատանքը եւ ապրուստի միջոցները եւ իհարկե նաեւ տները, ուրեմն այս պայմաններում կարեւոր է արձանագրենք, որ ինչպիսի բեռա հիմա ընկնում նորից կանանց ուսերին, այս պարագայում, որ շատերը շատ տարբեր ցավալի կորուստների հետ մեկտեղ նաեւ ստիպված են լինելու իրենք ինչ-որ մոբիլիզացվեն եւ աշխատաշուկան իրանց տեղը գտնեն, վերագտնեն, հա, եւ ավելի մեծ պատասխանատվություն են ունենալու ընտանիքների համար, որովհետեւ իսկապես շատերի, այսպես միակ կերակրողները, հա, ընտանիքի հենց ոնց որ միակ ոնց որ աշխատող, դրսում աշխատող, այո, աշխատողը միակ որ չկա եւ հիմա պետքա տան ոնց որ աշխատանքը շարունակեն իրականացնել երեխաների խնամք պլյուս մի հատ էլ այո միգուցե նաեւ մենք հետագայում այս ուղղությամբ փորձենք ինչ որ ձևով թե առաջարկություններ ներկայացնել թե նաեւ ինքներս այդ հմտությունների տարբեր հա զարգացման առումով այսօր տեսնում ենք որոշ նախաձեռնություններ կան արդեն հիմնականում իհարկե սրանք էլի Արցախաբնակ կանանց մասին է խոսքը գնում, այդ օրինակ ժենգյալով հացի պատրաստումը կամ տարբեր հա իրանցից ինչ որ բաներ գնելու այդ շարժում կար, փախլավա եւ այլն, բայց նաեւ չմոռանանք, որ հենց հայաստանցի կանայք կան, ովքեր նույն իրավիճակում են հայտնվել, կորցրել են այդ դրսում աշխատողի միակ եւ այստեղ էլի պետք է նաեւ մտածենք այդ ուղղությամբ միգուցե մեր գործընկերուհիների հետ ինչ որ հանդիպումներ նաև այս ուղղությամբ կանենք, որպեսզի հասկանանք, որոնք են այն հմտությունները, որոնք այսօր իսկապես կարող են պահանջարկ ունենալ եւ այդ կանայք կարող են նաև հաշվի առնելով իրենց տարիքը, մասնագիտությունը, եթե ունեն, հա, ինչ ձևով կարող են վերագտնել, այո, իրանց տեղը այս աշխատաշուկան, որտեղ ի վերջո այո, հիմա ստրեսա շատ վատաբան, բայց հետո այդ մարդիկ մնալու են, այդ առերեսվելու են շատ ծանր ֆինանսական նաև իրականության հետ, էլի։ Եվ այո, դրա հետ կապված հիշում եմ նաև էլի գործընկերուհիների հետ էինք խոսում եւ բարձրացվեց այն հարցը, որ նաև անհրաժեշտ կլինի նաև սոցիալական ձեռներեցության ինչ որ հմտությունների տրամադրում, հա, այսինքն տարբեր բաներ կան, որ դեռ պետք է բարձենք եւ ես գիտեմ, որ կան նաև կազմակերպություններ, որ արդեն զբաղվում են այդ հարցով, նույն կանանց ռեսուրսային կենտրոնը, որը հենց անմիջապես Արցախից տեղահանված կանանց հետ հարցազրույցներ է իրականացնում, որտեղ ամբողջ ընթացքում, այսինքն կարիքի գնահատում եւ հասկանալ թե ինչ է անհրաժեշտ, որը անընդհատ է տեղի ունեցել եւ տեղի ունենում եւ այս ընթացքում նաեւ օրինակ այդ աջակցության տրամադրումը, այդ հասկանալը թե ինչ խնդիրներ կան, որոնց պետք է անդրադառնալ, այսինքն ռեսուրսային կենտրոնը այդ կազմակերպություններից մեկն է եղել եւ այսինքն այս պահին ես գիտեմ կանանց ռեսուրսային կենտրոնը որ զբաղվում է, այսինքն հստակ գիտեմ, որ այդ հարցով զբաղվում է եւ շնորհակալություն իհարկե դրա համար։ Հա, բոլորին, բոլոր այն իսկապես այդ առաջնագծում հայտնվածներին, ովքեր զբաղվելու են եւ պատրաստ են էլի շարունակել աշխատանքը։ Այո, նաեւ կոալիցիայի բոլոր կազմակերպություններ, անդամները, այո, կազմակերպում է, կոորդինացնում է միջև հիմա այդ աշխատանքները։ Նաեւ իհարկե մեր գործընկերուհիները մարզերում, ում հետ մենք հանդիպեցինք, իրենք
իրենք էլ տեղերում են փորձում այդ ամեն ինչ անել, որովհետև մի բան է, որ Երևանում այո, դու մոտապես մենք գիտենք Երևանում ինչքան տեղահանված ընտանիք կա, բայց մարզերում ընդհանրապես չունեինք այդ տեղեկությունները եւ շատ դժվար էր ստանալ նույնիսկ նախարարությունից, դրա համար իրենք էին կարողանում այդ թվերը ավելի ճիշտ օրինակ բերել, հասկանալ եւ ավելի լավ կազմակերպել։ Ես նաև հիշեցի, որ քան որ խոսում ենք մեր գործընկերուներից, սահմանամերձ շրջաններից, մենք երևի ովքեր որ հետևում են մեզ, հիշում են, որ մենք աջակցել էինք հացի փուռի եւ այսպես ավելի սրճարան, հետագան պլան ունեցող այսպեսի մի տարածքի կառուցմանը, որ COVID-ի այս վիճակում սկսվեց, ապրիլ-մայիս ոնց որ ամիսների ընթացքում, որ ներքին խնձորեսկում Հերմինեն Դիլանջյան ոնց որ ինքն էր նախաձեռնել այդ հետաքրքիր շատ նախաձեռնությունը, այդ հետաքրքիր գործը եւ այս ընթացքում իմացանք, որ նաեւ որպես ապաստարան օգտագործվել է, երբ որ այդ նաեւ կար վտանգ Սյունիքի մարզին եւ ինչ որտեղ իհարկե ուրախացանք, բայց միևնույն ժամանակ շատ տխուր է այդ փաստը, որ այդ հացի փուռը, որտեղ պետքա կանայք աշխատեն եւ լրիվ այլ ինչ որ ուրախ մի հատ մի բանով էինք սկսում, վերածվել էր տենց մի հատ ապաստարանի մի որոշ ժամանակ, մենք հուսով ենք ոչ միայն այդ նախաձեռնությունը, բայց բոլոր այն նախաձեռնությունները, որոնց մենք աջակցեցինք այս տարվա ընթացքում, չեն դադարելու իրենց նպատակին ծառայել, էլի, որևէ փոփոխություն չի լինելու եւ մենք ստիպված չենք լինելու փոխել եւ այլ նպատակով այդ նախաձեռնությունները, այլ նպատակով տանել, ուղղությունը փոխել կամ օգտագործել այդ տարածքները։ Այո, եւ իրականում ներքին խնձորեսկը շատ տուժել է պատերազմի ընթացքում, ինչի մասին ցավոք իհարկե շատ ուշ ենք իմացել, բայց նաեւ իմացել ենք, որ ինչ որ բան նաեւ իմացել ենք, թե ինչ վիճակում են գտնվում մեր գործընկերուհիները եւ իհարկե չեմ կարող չնշել, որ Հերմինեն բազմիցս եւ Երևան է եկել եւ այնտեղ տեղում փորձել է հավաքագրել մի շարք բաներ եւ ինքս անձամբ տեսել եմ ինչպես է ինքը անում է ամեն ինչի, ինչ մեծ դժվարություններով, ինչքան նաեւ շատ դեպքերում նաեւ չեմ կարող չնշել, որ նաեւ ինչ որտեղ նաեւ այդ վերաբերմունքի, շատ վատ վերաբերմունքի արժանանալով ինքը կարողացել է շատ բաներ անել եւ այո այդ շինությունը որ նաեւ որ այդ ոնց որ արտադրամաս պետք է լիներ շինությունը հիմա ոնց որ կա եւ մենք Հերմինեի հետ ոնց որ շարունակում ենք խոսել որ տեսնենք ինչ կարող ենք անել որովհետեւ ներքին խնձորեսկը նրանց համար ովքեր որ չգիտեն ներքին խնձորեսկը այժմ արդեն Ադրբեջանի հետ սահման է ուղակի սահման է, սահմանամերձ գյուղ է դարձել եւ այո, պետք է հնարավորինս հասկանանք, թե ինչպես կարող ենք օգնել նաեւ Սյունիքի արդեն սահմանամերձ մի շարք գյուղերի եւ գյուղերում ապրող այս գյուղական բնակավայրերում ապրող մարդկանց նաեւ այո եւ նաեւ Հերմինեի եւ մի շարք այլ համագյուղացիների տներն են վնասվել այդ բաների ընթացքում, այդ բամբեժկաների ընթացքում եւ նորից մարդիկ հիմա նորից զրոյից սկսում են այո, ինչպես շատ տարբեր տեղերում մարդիկ նաեւ այս հատկապես Սյունիքի հատվածում սկսում են զրոյից կառուցել, վերակառուցել իրենց տները եւ փորձել ապրել։ Այո։ Դե երևի, չգիտեմ, շատ տխուր է այդ ամեն ինչը, բոլորիս համար մի տեսակ անձնական իսկապես տրագեդիաներ են, բայց ինչ որտեղ երևի համարենք, որ նոր մի բանի սկիզբ է դրվելու եւ այդ բոլոր այդ ամեն մի, չգիտեմ, քարը, ամեն մի նախաձեռնությունը, որը որ արվում էր, գոնե որոնց մասին մենք գիտենք եւ այն ինչ որ մենք էինք անում լրիվ այլ ուղղությամբ շատ ավելի մեծ թափով եւ ավելի որտեղ դրական էլի տենց տրամադրվածությամբ կշարունակվեն
Եվ ամենակարևորը այն պայմանները, որոնցում կանանց կազմակերպությունները գործում են, աշխատում են, եսի նկատի ունեմ այդ նաև շատ անգամ այդ մանիպուլյացիաները, որոնց մասին բազմիցս խոսել ենք, այդ անհիմն ինչ որ մեղադրանքները, այդ ատելության խոսքը, այդ սարսափելի եւ շատերի լռությունը իմանալով, որ դա այդպես չէ, մեր գործընկերների շատ տարբեր ոլորտներում, գիտական, ակադեմիական, ընդհանրապես այդ լռությունը կամ այդ համաձայնությունը անհասկանալի, որ իմանալով, որ կամ այդ անտարբերությունը ընդհանրապես մեր շատ մեր մեջ կա, էլի, ինչը ինձ չի վերաբերվում, մի բան ասում են, դե լավ, երևի մի բան կա, էլի, որ խոսում են, կամ ինձ ինչ որ խոսում են, եւ սա էլ է նաեւ այս ամբողջ այս պարտության նաև կարծում եմ այդ հետևանքները կրում ենք նաև այս առումով, որովհետև տարիների ընթացքում մենք շատ անտարբեր ենք իրար նկատմամբ եւ շատ ավելի ոնց որ չգիտեմ, տեսակ իսկապես այդ ատելության խոսքի ծայրահեղացված ինչ որ իրավիճակ է եւ բոլորս շատերս նշում ենք էլի դրա մասին պարբերաբար, որ sense չի կարող շարունակվել։ Ես շատ հույս ունեմ, որ հիմա ինչ որ ինքնամաքրման ներքին process-ներ կսկսեն, որտեղ sense տրագեդիաներից ճգնաժամերից է շատ հաճախ, որ վերաիմաստավորում ես շատ բաներ, քո կյանքում։ Ես չգիտեմ, հույս ունեմ, որ միգուցե այո, շատ էս ծանր է 0-ից սկսելը նորից, բայց կսկսենք ավելի առողջ, ավելի լավ հիմքերով, էլի այդ 0-ն դնելը, ոչ թե որ այտենց ինչ որ շարունակենք այդ հին այդ վատ բաները կարծում եմ, որ պետք է իսպառ վերացնենք եւ ինքներս մեր մեջ վերացնենք դրանք։ Այո, շատ շնորհակալություն Գոհար եւ մտքերի եւ այս զրույցի համար ինձ թվում է օգտակար էր նաև մեզ համար խոսելու մեզ համար երևի մեզ համար մեզ լսում ով չէ լսում որոշեցինք դեռ բնդա ճակատորեն ասեցինք չէ մենք մեր համար պետք է խոսանք եւ կարեւոր է այո որտեղ հա ինչքան էլ որ փորձում ենք հասկանում ենք գիտակցաբար որ այսա իրականությունը բայց շատ էմոցիոնալ շատ տարբեր հատ բաներ են էլի մեջը կատարվում, որ երևի դեռ երկար ժամանակ սենց վիճակում ենք լինելու, ինչը էլի նորմալ է, ինձ թվում է դա էլ մենք մեր դասընթացների այս հոգեբանական հանդիպումների թեմայով ինչ անենք, շատ ենք խոսում դրա մասին, որ նաև այդ բացասական էմոցիաների ընկալելու, վերապրելու մշակույթ էլ պետք է էլի մենք ձեռք բերենք, այսինքն մենակ ասելով դրանք տենց չեզոքացնելով չի, որ չէ ես լավ եմ եւ վերջ, այդ կեղծ տենց պոզիտիվությունն էլ չի օգնում, էլի, պետք է հասկանալ, այո, վատ ենք, օբյեկտիվ, վատ ենք, չենք կարող լավ լինել, բայց այդ վատի վերափոխումը, վերաիմաստավորումը դեպի լավը ինչ-որ տեղ այդ, հա, տեղից ուժ գտնելը դեպի լավը անցնելը։ Այո։ Դա է երևի միակ ճանապարհը ուրիշ։ Եվ նաև օրինակ վերցնել այն մարդկանցից, ովքեր որ այս պահին շատերիցս ավելի վատ վիճակում են, ավելի շատ են կորցրել եւ կարողանում են իրենց մեջ ուժ գտնել ու այդ ոնց որ այդ ներքին վախերը ու ներքին դժվարությունները հաղթահարելով նաև 0-ից սկսել այն ամեն ինչ որ իրենք անում են։ Ես ուզում եմ այսօր ավարտենք ես մի խնդրանք ունեմ այն բոլոր մարդկանց, ովքեր որ հետևում են մեզ, ուրեմն դուք բազմիցս մենք նշել ենք եւ այսօր էլ խոսեցինք, որ մենք ունենք դեռահաս աղջիկների խումբ, ովքեր որ տարբեր ծրագրեր են իրականացնում Եվ ես կփորձեմ ամեն անգամ իրենցից յուրաքանչյուրի ծրագրին անդրադառնալ, բայց այսօր ուզում եմ խոսել Նարա Ստեփանյանի մասին, Տավուշի մարզից, ում ընտանիքի անդամները եւս եղել են Արցախում, կռվի եւ արդեն վերադարձել են նրա հայրը եւ եղբայրը։ Մենք վերջերս Նարայի հետ անդադ զրույցների մեջ ենք եւ մի այսպիսի բան կա, Նարան իր ծրագրի շրջանակներում փորձում է ընդլայնել իր կարպետագործության, տիկնիկագործության եւ մնացած այլ բոլոր
ուղղությունները եւ փորձում է նաեւ մի քիչ ավելի շատ գրավել այն բոլոր մարդկանց, ովքեր որ կկարողանան իրեն օգնել։ Ես հանձն եմ առնում խնդրել մեր բոլոր հետևորդներին հետեւյալը։ Ուրեմն Նարան այս պահին սովորում է համալսարանում եւ զարդարվեստի մեջ է ավելի շատ խորանում, որովհետեւ իր գործի մեջ նաեւ կարպետագործության մեջ իր այսպես հետաքրքրություններից ամենամեծն է եւ ինքը փորձում է տարբեր ոճերի եւ հայկական զարդանախշերի այդ տեխնիկաները սովորել։ Իհարկե գրքեր կան նմանատիպ հայկական զարդանախշերի, այդ զարդանախշերի պատմության եւ տեսակների։ Ես ճշտեցի, որ գրախանութներից մեկում Արմեն Քյուրքչյանի հայկական զարդարվեստի գիրքը վաճառվում է 37500 դրամով եւ ցավոք պետք է նշեմ, որ Նարան այս պահին չի կարող նման գումարով միայն գիրք գնել եւ ինքը հիմա աշխատում է տարբեր բաներ է, հա, փորձում պատրաստել եւ վաճառել, որպեսզի կարողանա հավաքել գումար ու գնել գիրքը։ Գիրքը Նարային անհրաժեշտ է, որպեսզի ինքը կարողանա եւ իր ընտանիքին օգնել իր գործով եւ նաեւ իր բիզնեսը, հա, այսպես ասած ընդլայնել։ Եվ ես խնդրում եմ այն մարդկանց, ովքեր որ ունեն գիրքը կամ ունակ են նվիրատվություն անել, խնդրում եմ անպայման մեզ հետ կապի մեջ եղեք եւ եկեք օգնենք Նարային ձեռք բերել գիրքը ավելի շուտ, քան ինքը կարողանա գումարը հավաքել, որովհետեւ գումարը հավաքելու process-ը շատ դժվար է լինելու ու երկար։ Սա իմ խնդրանքն է, ովքեր որ լսում են մեզ, եթե կկարողանան, սա ուղղակի խնդիր է, որը կարելի է շատ կարճ ժամանակում լուծել, սա էլ է հարց, որ կարելի է բարձրացնել եւ կփորձեմ ամեն անգամ մյուս ինչ-որ մեկի խնդիրը բարձրացնել, այնպես որ բոլորիդ հորդորում ենք օգնել Նարային, որովհետեւ Նարայի գործերը շատ լավն են եւ ինքն էլ շատ լավ մարդ է եւ շատ լավ վստահ եմ մասնագետ է դառնալու։ Ես այսքանով խոսքը փոխանցում եմ քեզ։ Ես էլ երևի արդեն շատ խոսացի, ասեցի ամեն ինչ, ես հույս ունեմ, որ մենք այս մեր ծանր, շատ ցավալի այս этаպը մեր կյանքերի, մեր հասարակության, մեր ազգի շատ հաղթահարելու ենք հաստատ եւ ավելի իսկապես, չգիտեմ, մաքրված դուրս գանք այս ամեն ինչից, շատ առումներով էլի, իսկապես այդ մի հատ վերանայենք մեր անելիքները, մեր արժեքները եւ մի քիչ ավելի իսկապես փորձենք հասկանալ դիմացինին եւ այդ մեր զայրույթը անդադար, որ շատերիս մեջ կա, այդ ընդհանրապես, չգիտեմ, էլի տենց անհանդուրժող ինչ-որ անհիմն ատելություն, անհիմն ինչ-որ նախանց կամ չգիտեմ, շատ վատ բաներ կան, որոնք ես հույսով եմ, որ այս ցավալի է, բայց այս տրագեդիաների միջով անցնելով մենք դրանցից կազատվենք։ Դա է իմ հույսը եւ իսկ ինչ վերաբերվում է մեզ, մենք շարունակելու ենք մեր գործը, շարունակելու ենք աջակցությունը տարբեր խմբերին, կանանց, աղջիկների, ինքներս մեզ ենք շարունակելու աջակցել եւ փորձելու ենք էլի կառուցել մեր պատկերացրած հասարակությունը եւ այն հասարակությունը, որտեղ կանանց կազմակերպությունները, կանանց ֆորմալ, ոչ ֆորմալ խմբերը, անհատ կանայք ունեն ինքնաարտահայտվելու լայն հնարավորություններ, չեն վախենում իրենց երազանքներից, չեն վախենում իրենց մտքերից, չեն վախենում արտահայտվելուց եւ բոլոր այն բարենպաստ պայմանները ստեղծված են, որտեղ իրենք կարող են դառնալ այն, ինչ ուզում են, այլ ոչ թե այն, ինչ հասարակությունը պարտադրում է, սպասում է, ճնշում է, այն ինչ որ միշտ արել ենք, շարունակելու ենք անել։ Այո, շատ շնորհակալ եմ Գոհար ջան քեզ էլ։ Բարի երեկո մեզ բոլորիս եւ կհանդիպենք մյուս անգամ։ Կհանդիպենք շուտով եւ շարունակելու ենք արդեն մեր հանդիպումները, վերսկսեցինք եւ քեզ էլ շատ շնորհակալություն, որ տենց առաջարկեցիր ու գրեցիր, որ անպայման հանդիպենք, որտեղ
Շատ ապաթիայի մեջ ընկնելն էլ էլի հեշտ է դառնում այս վիճակում, որ լավ հավը իմաստ չկա բան, բայց չէ, իմաստ մենք ենք ստեղծում։ Շատ մերսի քեզ Էդգար ջան։ Մերսի։ Եվ այո, կհանդիպենք մյուս անգամ։ Այո, հաջողություն, տեսություն։